Անցած տարի հուլիսի 27-ին Գեղարքունիքի մարզպետ Կարեն Սարգսյանը վարդավարի օրը ոցցապ վիճակում երկու անգամ վթարի պատճառ է դարձել։ Նախ Դիլիջանում, ապա Սևանի ճանապարհին։ Ժողովուրդ օրաթերթը դիմել էր ոստիկանություն, հասկանալու համար, թե ոստիկանությունն ինչ իրավախախտում է արձանագրել մարզպետի գործողություններում և ինչ է արվել։ Ի պատասխան ոստիկանությունից հայտնել էին, թե անձի վերաբերյալ տեղեկատվություն չեն տրամադրում։ Սակայն մեզ հասած տեղեկությունների համաձայն մարզպետի գործողությունների մասով քրեական վարույթ չի նախաձեռնվել, այսինքն մարզպետին քրեական պատասխանատվության որոշել են ենթարկել։ Փոխարենը մեր աղբյուրների փոխանցման որոշել են Կարեն Սարգսյանի մասով վարչական իրավախախտման գործընթաց սկսել, նրան զրկելով վարորդական իրավունքից։ Ի դեպ, ըստ ուրերի մարզպետը ալկոհոլի ազդեցության տակ էր որոշել մեքենան վարել և մեծ աղմուկ բարձացրել։ Եվ ահա այսօր ազգային ժողովում անձամբ մարզպետից փորձեցինք հետաքրքրվել, թե քանի ամսով զրկվեց վարորդական իրավունքից և առասարակ հիմա իրավունք ունի մեքենա վարել, թե ոչ։ Ձեր մեքենայի պատմությունը։ Շնորհակալություն, հաջողություն եմ կամենում։ Դուք եք գնահատական տալիս հարցին։ Չէ, բա հրապարակվեց էպես, հասկանանք ալկոհոլի, բայց ինչու ամոթ մեզ, Պարոն Սարգսյան ջան, ալկոհոլի ազդեցության տակ ձեզ զրկեցին ի վերջո վարորդական իրավունքից։ Ձեր գործը չի։ Ձեր գործը չի, որովհետև դուք մարզպետ եք, իհարկե մարզպետ եմ, իհարկե մարզպետը նման վարք որ դրսևորվեց, հասկացա։